Հնարիտ էր Հայտնյան, ինչ ես ասացի քիչ առաջ, որ երբ ամսի 17-ին մարդիկ ինքնաբուխ փորձել են հավաքվել այստեղ և ուրիշ տեղերում, ճանապարհներ են փակել, բռնել են ահագին մարդու, վայրենաբար տարել են տարբեր զորանոցներ և սպորտային տալիճներ, այս այլանդակ խախտումներ են իհարկե, փորձել են ստիպել որոշ քաղաքացիների համբուրել ոստիկանների կոշիկները և լիզել, տեղյակ եք այս մասին։ Ուրեմն, այս տեսակ այլանդակություն Հայաստանի 3-րդ հանրապետության մեջ 25-րդ տարին ենք այս տարի նշում փաստորեն։ Ոչ-ոչ չէր պատկերացնում։ Այդպիսի ոստիկանական կամ մենթական դեգրադացիա է տեղի ունեցել։ Անպայման բերելու ենք այն օրը, երբ կոնկրետ այդ կենդանիները, որոնք փորձել են ստիպել քաղաքացիներին համբուրել իրենց կոշիկները կամ լիզել կոշիկները, պիտի պատասխանատվության ենթարկվեն։ Նրանց հետ համահավասար, ովքեր ոչ համաչապույժ են գործի դրել ցուցարարների դեմ, ծեծել են ցուցարարներին, հարվածել են։ Քրեական գործերն հարուցել 10-քանի հոգու, պաստորեն արդեն ձերբակալել են, բայց որևէ քրեական գործ չի արուցված քաղաքացիների նկատմամբ կատարված այդ բռնությունների մասով։ Այս է այս ռեժիմի դեմքը, Սերժիկ Սարգսյանի կերպարը սա է։ Ուրեմն, մեդալի հակառակ կողմը, այսօր աչքիս ընկավ Facebook-ում մի քանի ծաղրանկար, որտեղ ոստիկաններից հայտնի ոստիկաններ են, անունները չտամ, իրենց ընտանիքի անդամների և երեխաների հետ ծաղրանկար է սարքում։ Ես խնդրում եմ խուսափել ընտանիքի անդամներին, խառնել այս պատմությունների մեջ։ Երեխան մեղավոր չէ հոր վարքի համար, որքան էլ այդ ոստիկանը արգահատելի կամ պարսավելի բան կատարած լինի։ Բոլորին խորհուրդ եմ տալիս նման ծաղրանկարները, նման խոսքերը, հայհոյանքները բացառել, որոնք ուղղված են ընտանիքի անդամներին։ Մեր կռիվը այդ անձանց դեմ չէ, մեր կռիվը կոնկրետ Հայաստանի իշխանական համակարգը բարեփոխելու համար է, կոնկրետ ապաշնոր և հանցագործ իշխանություններին կարգի հրավիրելու կամ հեռացնելու մասին է խոսքը։ Այս է ուզում անպայման շեշտած լինել։ Լրատվամիջոցների հաղորդումներից շատ մի ջղայնացեք, կան լրատվամիջոցներ, որոնք իսկապես Բաղրամյան 26-ի կրունկի տակ են, առավոտ ելնում են, նայում են Բաղրամյան 26-ից, թույլ տալիս են իրենք շալվար հագնեն գործի գնան, թե չէ, թույլ տվեցին հագնում գնում են, թույլ չտվեցին չեն հագնում։ Այս շարժումը, որը պաստորեն ստեղծվել է և հենվում է պաստորեն այդ բոլորիս համար ընդունելի պահանջների վրա, նաև այս տեսակ լրագրողներին ու լրատվամիջոցներին ազատագրելու համար է, չնեղեք որևէ մեկին, չվանեք մեր միջավայրից, օտար երկրներից էլ կան ստեղ, ինչ-որ մեկ ինչ-որ բան է տպում, հրապարակում է իր երկրում իր լրատվամիջոցով, մարդիկ փորփոքվում են ու կոչեր են հնչում, թույլ չտալ, որ իրենք մտնեն այստեղ, ոչ մի դեպքում նման բան չանեք, թող մտնեն, թող տեսնեն, դուք էլ ձեր սպյուրքում գտնվող հարազատների հետ հաղորդեք այն տեղեկությունները, որոնք դուք ունեք, լիքը գործիքներ ունեք ձեռքերիդ, նկարեք, ֆոտո արեք, վիդեո արեք, ուղարկեք, խնդրեք, առաջարկեք, թող տարածեն, այն էլ իմանան, այն էլ իմանան, պայմանավորվեցինք։ Շատ շնորհակալություն, հիմա խոսքը տալիս եմ Արմեն Հովանիսյանին։ Ողջույն ժողովուրդ, ողջույն հաղթանակած ժողովուրդ և հաղթող ժողովուրդ։ Այսօր շատերը ասում են, արդեն չեն կարող տղաներին վիրավորել, նվասաստացնել, որը երբեք չեն կարող իհարկե նսեմացնել, ասել, որ ԱԱԲ-ի չենք բառել չեմ ասի, վերջին անգամ եմ ասում և այլն, ասում են միամիտ պարզ տղաներ են, դե չեն հասկանում ինչ են անում, դե լավ կլինի, որ արյուն չթափվի, մի կերպ դուրս գան։ Մենք պետք է հասկանանք, որ հայ քաղաքական մտքի վերջին տարիների ամենակարևոր պահանջներն են դրել տղաները, դա հայ ազգի լինելու չլինելու հարցն է։ Ցանկացած բժիշկ ձեզ կասի, որ եթե հիվանդը չի ուզում բուժվել, բժշկությունը ոչինչ չի կարողանել, լավագույն բժիշկը ոչինչ չի կարողանել։ Այս կամային ակտերով, մեկը ապրիլյան պատերազմի այդ համախմբումով, մյուսը այս գործողությամբ, հայ ազգը ցույց տվեց, որ ինքը կամային է և ապրելու է և հաղթելու է։
եթե այսպիսի բան չլիներ, ուրեմն ամիսներ, շաբաթներ, տարիներ հետո մենք ամաչելու էինք իրան աչքերի մեջ նայել։ Միշտ լինում են հերոսներ, լավ իմաստով օտար բարեմասելու ջան բեզարներ, իրենց կյանքի մասին, իրենց կենցաղի մասին, իրենց ընտանիքի մասին երկրորդ հերթին մտածող մարդիկ։ Եվ այսօր այդ մարդկանց մի խումբ մեզ հնարավորություն է տալիս համախմբվել եւ ասել, որ մենք ախտելու ենք։ Հիմա կոնկրետ ուզում եմ խոսել իրենց քաղաքական պահանջներից մեկի մասին, տարածքների չհանձնելու պահանջի մասին։ Մենք դա շատ զգացմունքային ենք ընկալում եւ ճիշտ ենք անում։ Ամոթ բան չկա հայրենիքը, մորը, ընտանիքը սիրելու մեջ, ոչ մի ամոթ բան չկա, բայց մենք պետք է հասկանանք, որ այդ տարածքների հարցը դա մեր պետականության, մեր ազգի լինելու չլինելու հարցն է։ Հազարամյակներով տարբեր ասպատակողներ մեզ բռնությամբ, խաբեությամբ, դավաճանության շնորհիվ, ցավոք, սա մեր պատմության առաջին Սերժիկ Սարգսյանը չէ, մեր պատմության մեջ այդպիսի երևույթներ ցավոք հաճախ եղել են։ Տարբեր տեսակ դավաճանների և կավատների միջոցով մեզ մեր ազգային կենսական տարածքներից, հայրենիքից մեզ քշել են, հասցրել են այս լեռների վրա։ Կարծես թե ոչինչ չէր մնում, կարծես թե ժամանակի հարց էր նաև մեզ այստեղից դուրս հանելը, տարհանելը և հայկական հարցը միշտ փակելը։ Մեկը կասկացում է, որ եթե Արցախը մնար Ադրբեջանի կազմում, հիմա դեմոգրաֆիական վիճակը կլիներ լրիվ ուրիշ, այդ հարցը այդ մի հայկական ազգային օջախը նույնպես կմարեր։ Միայն հայ ազգը այդ բոլոր ցանկացողներին, այդպիսի պլաններ ունեցողներին 80-ականների վերջին ասեց ոչ, ես ապրելու եմ։ Ինքը իր մեջից ծնեց Լեոնիդ Ազգադլյան, Մոնտե, Ժիրայ Սեֆիլյան, Պավլին և Թաթուլ Կրպեյան, հազարավոր զինվորներ, որոնց անունները մենք չեն կարող այստեղ ընդերցել, և ասեց, ես ոչ միայն ապրելու եմ, ես իմ ապրելու համար նվազագույն կենսատարածքն եմ ստեղծելու, որպեսի այստեղ կարողանա գոյություն ունենալ ազատ հայկական պետություն։ Բայց գաղութային ադմինիստրացիան, այդ պրոֆեսիոնալ առևտրականները, կավատները ցանկանում են այդ արյունով ձեռք բերած ձեռքբերումը, այդ արյունով ստացած ձեռքբերումը մանրել, վաճառել և անցնել դարերով իրենց համար սովորական դարձած կենսակերպին։ Կամաց կամաց հայրենիքը վաճառելով, հայ մարդու համար իր հայրենիքում անտանելի պայմաններ ստեղծելով իրենց ստորակարգ գոյությունը շարունակել։ Եվ այստեղ են հիմա այս տղաները ասեցին ոչ, բավ է, էլ այսպես չի լինելու։ Այդ տարածքները, որպեսի մենք հասկանանք, որքան կենսական են, ամեն բարձունքի հետև մի տարածք է, որտեղ կարելի է ապրել, գյուղատնտեսությամբ զբաղվել, քաղաքներ նոր կառուցել, բնակավայրեր կառուցել։ Հիմա կարող են ասել, բայց ինչու չկա։ Չկա, որտեղ դուք կաք։ Չկա, որովհետև Հայաստանի իշխանության գլուխ են կլեպտոմանները, դա հիվանդություն է, գիտեք, կան հարուստ մարդիկ, որը որևէ նյութական խնդիր չունեն, գնում են խանութներում գողություն են անում, ասում են, որ դա հիվանդություն է, հետո իրենց բուժում են։ Սրանք այդպիսի հիվանդ մարդիկ են, որովհետև բոլորս հասկանում ենք, որ ապահովել են իրենց և իրենց սերունդներին տասնամյակների կտրվածքով, բայց իրենց բավական չէ։
իրենք որոշել են արդեն հայրենիքը դնել աճուրդի, որպեսի կարողանան վայելեն գողոնը։ Չենք թույլ տալու, մեր հաղթանակը դա ազատատենչ հայ մարդու հաղթանակն է, այդպիսի կավատների նկատմամբ, Սերժ Սարգսյան երևույթի նկատմամբ, որը մեր մեջից պետք է ընդմիշտ վերանա, ինքնիշխան հայրենիքում այդպիսի քաղաքական գործչի տիպ գոյություն ունենալ չի կարող։ Արգելի ժողովուրդ, ես չեմ ուզում շատ երկարացնել, մենք բոլորս պիտի հասկանանք Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Շնորհակալություն։ Հանրային վստահության կառավարության ստեղծում, տարածքների առևտրի դադարեցում, հենց հիմա այս պահին, և ինքնիշխանության վերականգնում, այս երկրի տերը մենք ենք, միակ իշխանը հայոց երկրի մեր ժողովուրդն է, դուք եք։ Կարող են լինել կառավարիչներ, որոնց ժողովուրդը կնշանակի, կկվիարկի, հետո կանի ռատ կանի ուրիշի կնշանակի, ոչ մի իշխանավոր լինել չի կարող այս երկրում, որտեղ իշխանավորը ժողովուրդն է։ Երբ որ մեկացում ենք հաղթանակ, այս չորս պահանջները շատ կարևոր են մեր մնացած ձեռքբերումների ապագա, մեր մնացած հաղթանակները ապահովելու համար։ Դրա համար մենք բոլորս մի համուր պիտի կրկնենք, որ հաղթելու ենք, որ այս չորս պահանջները պիտի իրականանան։ Հաղթանակ! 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 Հաղթանակ!